Առավոտյան նորից հայտնի դարձավ, որ մի խումբ մարդիկ փորձել են վերսկսել հանրահավաքը անկախ 3 երեկոյան ցույցերը դադարեցնելու մասին ձեռք բերված պայմանավորվածության։ Շարժման հարթակում կանգնած ակտիվի ներսում տարաձայնություն էր առաջացել, ինչն էլ նոր զարգացումներ էր նախանշում։ Սակայն միջադեպը հարթվեց օրինապահների, հավաքվածների խոհեմության ու վարար անձրևի շնորհիվ։ Րոպեներ անց Ստեփանակերտում այլևս փակ փողոց չկար, կյանքը մտել է բնականon հուն։ Ցուցարարներն էլ իրենց պահանջներն արտահայտելու նոր ձևաչափ են ընտրել, կազմավորել ժամանակավոր հանրային խորհուրդ, որը կհստակեցնի հետագա բոլոր քայլերը։ Հայտարարել ենք, որ կան իրանց այդ բողոքները ներկայացնեն մեզ, այսինքն սոցիալական հարցերը, եւ մենք մեր ուժերի չափ, այսինքն իրանց վստահված անձ մենք քայլեր ձեռնարկենք իրանց օգնելու համար։ Քայլերի հաջորդականությունն առայժմ մշուշոտ է, քանզի նախնական պահանջները ուժային ղեկավարների հեռացման մասին կարծես թե հանվել է օրակարգից։ Ես եւ ժողովուրդը չեն պահանջել ուժային կառույցների հրաժարական անձնական։ Ժողովուրդը պահանջել է համակարգային փոփոխություններ եւ արդարություն։ Մուք սեր ռևոլյուցիա չլան։ Մուք արդեն մտնոլորտը կոտարալık։ Բեյք ասկիչ ես մինի դուսկցե մինի, վեշ մինի քեչ դուսկցա։ Մենք որ համտեղ հավաքվել ենք, ոչ թե ուժային կառույցների հրաժարական, որը միանգամայն խփում է մեր անվտանգության վրա, ուժային կառույցների հրաժարական չի կարելի նման պետություններում անձնական բանանել։ Ծագել է նոր առաջնահերթություն սոցիալական խնդիրների հրատապլուծման պահանջով։ Մայրաքաղաքի կենտրոնում գտնվող մշակույթի եւ երիտասարդության պալատում հատկացվել է գրասենյակ, որը քաղաքացիներից ամենատարբեր խնդիրներով դիմումներ է հավաքում։ Այդ նույն մեր պահանջները, խորհուրդները, խնդրանքները, առաջարկները տեղ գտնեն, ոչ թե ամիսների, տարիների շրջանակներում, այլ կոնկրետ, կարճ։ Զուգահեռաբար 3 խորհրդարանում ձևավորված քննիչ հանձնաժողովն էլ իր աշխատանքներն է ինտենսիվորեն կազմակերպում, բազմաթիվ նամակներ նաև իրենք են ստանում։ Ես այսօր բազմաթիվ քաղաքացիների եմ ընդունել, բազմաթիվ քաղաքացիներ դիմել են, բայց պետք է հասկանալ, որ նա առաջինը անանուն դիմումները խոցելի են։ Երկրորդ անձնական հարցերով չպետք է մոտենալ եւ երրորդ հանձնաժողովը քննելու է հանրային հնչեղություն ունեցող հարցերը։ Անձնական հարցերից մինչև համակարգային փոփոխությունների պահանջի ազատ արտահայտումը բաց հասարակության վկայություն է, կարծում է իշխանության ներկայացուցիչը, իսկ որ հավաքված հարյուրավոր նամակների բեռի ծանրությունը բազմապատկելու է պատասխանատվությունը, պետնախարար Արայիկ Հարությունյանը նույնպես գիտակցում է։ Բողոքի ակցիան առիթ եղավ, որ բոլորը արդեն մի օրվա մեր բերեն ներկայացնեն, սպասելով լուծումների, որ նախագահ արդեն սկսել էր որոշ քայլեր եւ պետք է շարունակական փոփոխություններ կատարվել, իհարկե նոր պահանջ է դրվում հասարակության կողմից ավելի խիստ, ավելի հստակ այդ բողոքների արդյունքներից եւ ոչ միայն այդ օրերին, այլ նախորդող տարբեր երևույթների մասով սկսված է։ Եվ համոզված եմ շարունակական է լինելու եւ նախագահի կողմից իրականացող քայլերում նաեւ արտացոլվելու է կոորդինացող խորհրդի կամ այդ միտինգի այդ շարժման ներկայացուցիչների կողմից առաջադրված խնդիրները։ Կարճատև շարժման արդյունքում ձևավորված հանրային խորհուրդը իշխանություն, հասարակություն օպերատիվ կապի դերակատարություն է ստանձնում, իրեն վերապահելով ժողովրդական մանդատի արտոնությունը, մի գործընթաց, որը նոր խոսք է Արցախի ներքաղաքական մշակույթում։